Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանների կողմից Շուշի հռչակագրի վավերացման կապակցությամբ ընդդիմության նախաձեռնած ազգային ժողովի հայտարարությունը գլխադասային հանձնաժողովում քաղաքական մեծամասնության մերժումը անվտանգության միջավայրի ահագնացող սպառնալիքների ոչ ճիշտ գնահատման եւ մանավանդ այսօրվա աշխարհակաղակական զարգացումներում թուրք-ադրբեջանական երկդիմ վարքագծի եւ բանակցային խորամանկությանը չտիրապետելու արդյունքն է, որն ավելի է խորացնում վտանգի մտավախությունը եւ ինչու՞ն է կայանում նրա կարեւորությունը։ Առաջինը, թեև Հայաստանի Հանրապետության նախորդ 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից ձևավորված գործադիրի ներկայացուցիչ արտգործ նախարարության 2021 թվականի հունիսին արձագանքի Թուրքիայի եւ Ադրբեջանի գործադիր մարմինների ղեկավարների որոշմանը նշվեց, որ հռչակագիրը որակվել է որպես հակահայկական սադրանք ու սպառնալիք տարածաշրջանային անվտանգությանը, իսկ ինչպես գիտեք, այդ ժամանակահատվածի արտգործ նախարարության աշխատանքը այսօրվա կառավարության ղեկավարության կողմից բազմիցս քննադատվել է։ Դա նշանակում է, որ 2021 թվականի հունիսի 20-ի ընտրություններից հետո արդեն այս իշխանությունը խորհրդարանական կառավարման երկրում այս խորհրդարանը որպես առաջնային մանդատ կրող պետական կառույց պետք է գնահատական տա, ընդգծելով մեր մտահոգությունները, որ այն դեմ է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Երկրորդը, ազգային ժողովի լռությունը այս թեմայով կդառնա համաձայնության նշան թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից նախաձեռնած պատերազմում պարտության եւ հետագա անհաջողությունների, Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա շարունակական ճնշումների եւ որը ըստ էության նաեւ արտահայտվել է հռչակագրում նախապայմանների ձևով, որում ասվում է, Արցախը դիտարկվում է որպես Ադրբեջանի մաս, թուրք-ադրբեջանական զույգը պահանջում է Զանգեզուրի միջանց, մերժում են հայոց ցեղասպանությունը եւ առաջարկում թեման տեղափոխել պատմաբանների քննարկման դաշտ, եւ եթե Հայաստանը որոշի այս դժվար պարտվազդիրքից ոտքի կանգնել, ապա միասնական կգործեն մեր շահերի դեմ։ Եվ երրորդը, հաշվի առնելով քաղաքական մեծամասնության տեսակետը, որ այս հայտարարությունը կարող է վնասվել խաղաղության դարաշրջանի ձևավորմանը, մենք նշում ենք, որ ընդհակառակը այն ամբողջությամբ 100%-անոց ազգային է, պետական աջակցությանն է ուղված, եւ նաեւ մենք ոչ մի առաջարկություն չստացանք, պատրաստ ենք այդ առաջարկությունների։ Հայտարարության ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետության անվտանգության միջավայրի ամրապնդման շահերից, այն մեսիջ կլինի եւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետության ժողովրդին եւ աշխարհասփյուռ հայությանը եւ նաեւ միջազգային հանրությանը, մեր գործընկերներին, որ մենք այդ գործընթացում ունենք կարմիր գծեր եւ չենք նահանջելու դրանից, այսինքն ինքնիշխանության եւ հայ ժողովրդի ավարտումը, հայ ժողովրդի արժանինքների կորուստ չի լինելու։ Հետեւաբար, հարգելի գործընկերներ, մեր առաջարկությունն այն է, որ ներառենք նիստերի օրակարգ եւ քննարկենք, որովհետեւ անչափ կարեւոր հարց է այս հարցը, պետք է քննարկենք, հակառակ դեպքում մենք սա կդիտարկենք որպես ճշնամու շահերի սպասարկում։ Շնորհակալություն։ Այս սպառնալիքների տոնը, պարոն Օհանյան, չգիտեմ որտեղից է գալիս։ Ուրեմն, շատ մեծ հարց է, ով է ճշնամու շահերի սպասարկում, պարոն Օհանյան։ Ինչ? Պարոն Արսենյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Պարոն Օհանյան, պետք է հարգալից լինել եւ սպառնալիս տոներով չխոսել։ Մնում է, որ մի հատ էլ հայհոյանք դնեք այս կամ այն քվեարկությունից առաջ եւ հետո, էլի, այսինքն քաղաքական խոսք չի, պարոն Մինաս։ Քաղաքական խոսք չի, պարոն Մինաս, սպառնալիքը քաղաքական խոսք չի կարող լինել։ Հարգելի գործընկերներ, այժմ լրություն դահլիճում եւ խնդրում եմ, որպեսզի հարգալից խոսքով հանդես գաք, որովե մեկը չի ցանկանում ձեր քաղաքական խոսքը ընդհատել կամ այլ կերպ մեկնաբանել։ Պարոն Արսենյան, համեցեք։